Իսկ ես հիշեցնեմ, որ շուտով քվեարկելու ենք։ Շնորհակալություն։ Տիկին Գալստյան, ես չեմ պատկերացնում առնվազն թե ինչպես եք դուք փորձում ներկայացնել ու ինչ մոտիվներ ունեք գույները այնպես ներկայացնելու, ինչպես որ նոր արեցիք, որովհետև այն համայնքները, որոնք որ դուք նշեցիք, առնվազն Վանաձորը, որի մասին խոսում ենք, Վանաձորում մեծ պայի դրությամբ չկա կայուն մեծամասնություն, ինչքանով ես եմ հասկանում, ինչքանով բոլորս ենք հասկանում, ոչ մի ուժ չունի ավականիների 50% պլուս 1 ձայն, ոչ մի նման համայնքապետի թեկնածու, բացի դրանից կա այնտեղ դատական գործ, ու այդ դատական գործում քաղաքացիական պայմանագիր կուսակցություն ու քաղաքացիական պայմանագիր ավականու խմբակցությունը առհասարակ ներգրաված չէ։ Հիմա նորից վերաշարադրեմ ձեր ասածը, ձեր խմբակցության ասածը այս ամբողջ նիստի ընթացքում։ Ինչի եք բերել այս հարցը, միթե սա առաջնային հարց է, որպես դետալ նշեմ, որ դուք առհասարակ ոչ մի հարց չեք բերել, որը որ մենք մի հատ մերժեինք կամ չմերժեինք, քննարկել կամ չքննարկել, դուք առհասարակ ոչ մի հարց չեք բերել, մենք բերել ենք հարց, որով լուծվելու է Վանաձորի առօրյա խնդիրները, Վանաձորցին ինչ-որ մի աշխատանք է տեսնելու այս պահի դրությամբ, որը չի արվում օբյեկտիվ կամ սուբյեկտիվ հանգամանքների բերումով, դուք ասում եք այդ հարցը թողնեիք, ավելի կարևոր խնդիրներ կան, իսկ այդ ավելի կարևոր խնդիրների լուծումներն էլ առնվազն ձեզ սատարող լրատվամիջոցները, Տիկին Գալստյան, տեսնում են այնպիսի հակապետական ու հակահայկական հոդվածների տպագրման մեջ, որոնցից մեկն է օրինակ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարությունը պայմանավորվածությանը եկել ռուս խաղաղապահների թիկունքում, դա ձեզ սատարող լրատվամիջոցների դիսկուրսն է, բառամթերքն է ու վերնագրերն է, ձեր պատկերացումը առհասարակ այս անվտանգային իրավիճակի մասով, ձեզ սատարող լրատվամիջոցների մասով առնվազն դա է։ Իսկ այն, ինչ մենք ենք անում, անում ենք Վանաձորի համար, այս պահի դրությամբ, որ այս պահին առաջացած խնդիրը, ֆորս մաժորը, գոնե փոքրինչ, ինչ-որ մի կերպ լուծվի։ Իսկ ինչ վերաբերվում է իշխանության ձեր խմբակցությանը, ծանոթանալ ընտրություններ բարի ու հասկացության հետ։ Շնորհակալություն։ Իշխան